Ողջույն սիրելիներս, եկեք այսօր միասին լեչո պատրաստենք, որը կլինի անչափ համեղ եւ շատ հեշտ։ Սկզբի համար մեզ հարկավոր է լոլիկները լավ լվանալ հոսող ջրի տակ եւ կտրատել, ինչպես հոլովակում եմ ցուցադրել։ Հեռացնում ենք միայն կանաչ հատվածները եւ մասերի բաժանում։ Եւ այս ամենը անցկացնելու ենք մսաղացով։ Մսաղացի անցքերը վերցնում ենք ցանցը, բավականին խոշորը, որը որ ունեք։ Ամբողջ լոլիկները մսաղացով անցկացնելուց հետո լցնում ենք մեկ ընդհանուր կաթսայի մեջ եւ թողնում ենք եփվի։ Թե որքան կեփվի, դա արդեն կախված է լոլիկի ջրային զանգվածից։ Երբ խտությունը մեզ արդեն գոհացնում է, կարող ենք ավելացնել աղ ըստ ճաշակի, մանր կտրատած մաղադանոզ եւ կանաչ պղպեղ։ Թողնում ենք լավ եփվի, որպեսզի եփը տեղը լինի, հետագայում բանկաները չուռեն։ Դրա համար ցանկալի է պղպեղն ավելացնելուց հետո 20 րոպե թողնել եփվի։ Լցնում ենք տարաները նախապես լվացած եւ պահածոյացնում։ Եթե հավանեցիք հոլովակը, սրտիկ եք եւ կիսվեք ձեր պատրաստման եղանակով։